Հա, սուս մնա։ Սուս մնա ու լսի։ Խնդրում եմ լռություն պաշտպանեք։ Նայեք, Սահմանադրական դատարանը դուք համարում եք, որ այդ մի տողով ասել է 2026-ի հունիսի 7-ի ընտրությունները ճանաչում է ու վերջ, չէ։ Գիտեք ինչ է գրել Սահմանադրական դատարանը։ Ասում է Կենտրոնական ընտրական հանձնաժողովը նախքան քվեարկության օրը պաշտոնապես իրազեկված է եղել ընտրական գործընթացի վրա էական ազդեցություն ունեցող բազմաթիվ խախտումների մասին, սակայն չի ձեռնարկել այնպիսի արդյունավետ եւ համարժեք միջոցներ, որոնք կարող էին կանխել կամ վերացնել դրանց հետևանքները։ Ու արձանագրում է, որ այդ հանձնաժողովների արդյունքները, եթե արձանագրվեին, ԲՀԿ-ն ստանալու էր 4%, ժողովուրդ, 4 էջի վրա Սահմանադրական դատարանը արձանագրել է, թե ձեր կուսակից նախկին պատգամավոր, Հայկական ժամանակի նախկին լրագրող Վահագն Հովակիմյանի գլխավորությամբ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը գողացել է Բարգավաճ Հայաստան կուսակցության ընտրողների քվեն։ Ո՞նց սրա հետ հանգիստ լինենք։